Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը թեև մայիսի 13-ին ժամը 20:45-ից 21:30-ն ընկած ժամանակահատվածում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանակոտու արևելյան եւ հարավ-արևելյան հատվածներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ չի համապատասխանում իրականությանը, այս մասին հայտնել են պաշտպանության նախարարությունից։ Մայիսի 13-ին արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Լյուքսեմբուրգի փոխվարչապետ, արտաքին գործերի եւ արտաքին առևտրի նախարար Քսավիե Բետելի հետ զրուցակիցները քննարկել են երկու երկրների միջև բարեկամության եւ ձևավորված փոխշահավետ գործընկերության խորացմանն ուղղված նոր նախաձեռնություններ։ Միրզոյանը եւ Քսավիե Բետելը մտքեր են փոխանակել ԵՄ եւ ԵՄ հարևանությամբ զարգացումների շուրջ Հայաստանի եւ Լյուքսեմբուրգի արտաքին գործերի նախարարներն անդրադարձ են կատարել նաեւ միջազգային եւ տարածաշրջանային զարգացումներին, որոնք տեղի են ունենում ներկա աշխարհաքաղաքական անորոշումների պայմաններում։ Նախարար Միրզոյանը ներկայացրել է հարևանների հետ հարաբերությունների կարգավորման ուղղությամբ իրականացվող ջանքերը, ընդգծել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի ստորագրման հարցում Հայաստանի վճռականությունը։ Դատարանի վճռով հօգուտ Հայաստանի բռնագանձվել է Երևանի Ծովակալիսակովի 25-3 հասցեում գտնվող 25.6 քառակուսի մետր մակերեսով տարածքը եւ բնակավայրերի նշանակություն ունեցող 1.42609 հեկտար մակերեսով հողամասը որպես ապօրինի ձեռք բերված գույք։ Շուկայականին մոտ արկված արժեքը 830 միլիոն 847 հազար 411 դրամ։ Այս մասին հատիկ առ հատիկ հեշթեգի ներքո գրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Պաշտոնական այցով Ղազախստանում գտնվող ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հանդիպել է Ղազախստանի խորհրդարանի Մեջլիսի նախագահ Երլան Կոշանովի հետ։ Խոսելով տարածաշրջանային զարգացումների ու Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի ստորագրման անհրաժեշտության մասին Ալեն Սիմոնյանը շնորհակալություն է հայտնել ղազախական կողմին Հայաստանի կառավարության ներկայացրած խաղաղության խաչմերուկ նախագծին աջակցելու համար։ Ազգային ժողովի նախագահը գործընկերոջ ուշադրությունն է հրավիրել նաեւ Ադրբեջանում գտնվող գերիների եւ պահվող անձանց խնդրին։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը մայիսի 13-ին Բերլինում հանդիպել է Գերմանիայի պաշտպանության դաշնային նախարար Բորիս Պիստորիուսի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել է պաշտպանության ոլորտում Հայաստան-Գերմանիա գործակցության ընթացքը եւ զարգացման հեռանկարները։ Բարձր է գնահատվել գործակցության ներկա մակարդակը եւ այն ընդլայնելու պատրաստակամություն հայտնել։ Անդրադարձ է կատարվել նաեւ տարածաշրջանային ու միջազգային անվտանգությանն առնչվող հարցերի։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը Նյու Դելիում հանդիպել է Հնդկաստանի վարչապետի ազգային անվտանգության գծով խորհրդական Աջիթ Դովալի հետ։ Նրանք քննարկել են Հայաստան-Հնդկաստան երկկողմ օրակարգը, անդրադարձել միջազգային եւ տարածաշրջանային անվտանգության իրավիճակին։ Աջիթ Դովալը տեղեկություն է ներկայացրել Հնդկաստան-Պակիստան սահմանային լարվածության շուրջ հնարավոր զարգացումների մասին։ Անվտանգության խորհրդի քարտուղարը ներկայացրել է Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացը։ ԿԳՄՍ նախարարությունը խստորեն դատապարտում է Արմավիրի մարզի Փարաքար համայնքի Մերձավան գյուղի միջնակարգ դպրոցում տեղի ունեցած միջադեպը, որի ընթացքում պատմության ուսուցչի նկատմամբ դրսևորվել է անթույլատրելի վերաբերմունք դպրոցի տնօրենի պաշտոնակատարի, որոշ ուսուցիչների, աշակերտների եւ ծնողների մասնակցությամբ։ Միաժամանակ նախարարությունից տեղեկացնում են, որ Արմավիրի մարզպետի աշխատակազմի հետ գործակցությամբ որոշում է կայացվել սահմանված կարգով տնօրենի պաշտոնակատարին աշխատանքից ազատելու եւ տնօրենի նոր պաշտոնակատար նշանակելու վերաբերյալ։ Ավելին, նախարարությունը կձեռնարկի բոլոր անհրաժեշտ քայլերը, այդ թվում օրենսդրական ուսումնական հաստատություններում ուսուցիչների իրավունքների պաշտպանությունն ապահովելու եւ կրթական միջավայրում առողջ հարգալից ու անվտանգ պայմաններ ստեղծելու համար։ Մերձավանի միջնակարգ դպրոցը կգտնվի հատուկ մշտադիտարկման ներքո, առկա բոլոր խնդիրներն ուսումնասիրելու եւ անհրաժեշտ քայլեր ձեռնարկելու համար։ Մայիսի 14-ի վաղ առավոտից վերսկսվել են մայիսի 4-ից անհետ կորած համարվող 2-ամյա երեխայի որոնողական աշխատանքները ՆԳՆ փրկարար ծառայության եւ ոստիկանության ծառայողները որոնողական աշխատանքներն իրականացնում են ինչպես Մարմարիկ բնակավայրում եւ հարակից տարածքներում, այնպես էլ Մարմարիկ գետի երկայնքով եւ Աղբյուրակի ջրամբարում։ Մինչ այս պահը որոնողական աշխատանքներին ներգրաված են մոտ 796 փրկարար։ Ստուգվում են առաջ քաշված բոլոր վարկածները, զրույցներ են տարվել ավելի քան 7 տասնյակ անձանց հետ, ստուգվել են շուրջ 4 տասնյակ տրանսպորտային միջոցներ, որոնողական աշխատանքները շարունակվում են։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը վախենում է իր հետ ուղիղ բանակցություններից։ Ուկրաինայի նախագահը հիշեցրել է, որ մարտի 11-ին Ուկրաինան լիովին պաշտպանել է ԱՄՆ-ի առաջարկը Սաուդյան Արաբիայում կայացած հանդիպման ժամանակ կապված ամբողջական անվերապահ զինադադարի հետ, քանի որ Ուկրաինան ձգտում է վերջ տալ պատերազմին։